Վերադարձանք տաղավար, մենք ուղիղ եթերում ենք եւ այժմ զրուցելու եմ ադրբեջանագետ Արամ Փոլադյանի հետ։ Բարի երեկո, պարոն Փոլադյան, շնորհակալ եմ ձեզ միանալու համար։ Պարոն Փոլադյան, ես ներկայացրեցի քիչ առաջ, որ Բաքվում տեղի է ունեցել Վրաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի արտգործնախարարների հերակոմ հանդիպումը, հայտարարություններ, հռչակագիր եւ այլն, եւ բնականաբար չեն շրջանցել դիտարկումները տարածաշրջանում ստեղծված անվտանգային իրավիճակը։ Ես ուզում եմ մի քանի մեջբերում անեմ, մասնավորապես թուրքական կողմից արտգործնախարարը խոսում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին, Բայրամովը եւս խոսում է այսպես կոչված միջանցքի մասին, եւ ուզում եմ հիշեցնել, որ նախորդին էլ Ադրբեջանում էլի միջազգային ֆորումեր անցկացվում, այնտեղ թուրքական աշխարհի ներկայացուցիչը նշում էր, որ Ղարաբաղյան պատերազմից, երկրորդ պատերազմից հետո նոյեմբերին հնարավորություն էր ստեղծվել, որպեսզի բացվեր այդ միջանցքը եւ այլն, եւ արտգործնախարարներից Թուրքիայի արտգործնախարարը նշում է, որ տարածաշրջանի մնացած երկրներին կոչ է անում, որպեսզի նրանք կառուցողական մոտեցում ցուցաբերեն տարածաշրջանում նաեւ հաղորդողիների բացմանը եւ այլն։ Այսինքն մենք փաստում ենք, որ 2020 թվականի նոյեմբերից հետո կամ Ղարաբաղյան երկրորդ պատերազմի, այսպես ասենք, հակառակ կողմերի համար արդյունքներից մեկը պետք է լիներ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացումը, որը տեղի չի ունեցել, եւ կոչը տարածաշրջանի մյուս երկրներին բնականաբար ուղղված է Իրանին եւ Հայաստանին։ Շատ լավ։ Ուրեմն նախ եւ առաջ պետք է շեշտել, որ մի քանի անգամ վերջին ամիսների ընթացքում հնչել են հայտարարություններ առայն մասնարարպես Ադրբեջանի Հանրապետության Ավերջական Վարչակարգի կողմից, առայն որ եթե հայերը չհամաձայնվեն, մենք գուցե իրենց համար չակերտավոր ասած պատմական պահը շրջանցենք, հնարավորությունը շրջանցենք եւ միջանցք գնացնի Իրանով։ Նախ պետք է ասել, որ Իրանով միշտ եղել է ճանապարհ, միշտ եղել է կոմունիկացիա, Ադրբեջանի համար ծայրահեղ կարևոր նշանակություն, անկյունաքարային նշանակություն ունի իրենց յուրիսդիկցիայի ներքո, առանց որևէ ուղղության ճանապարհ ունենալը Արցախի օկուպացված հատվածներից մինչև Նախիջևանի ինքնավար հանրապետություն։ Սա շեշտենք, այսինքն բնականաբար ուշադրությունը առաջին հերթին հայ հասարակության շեղելու, ստապությունը որոշակիորեն, զգոնությունը որոշակիորեն շեղելու եւ ցրելու հանգամանք է գրում այդ հայտարարությունները, եւ գրում են այդ հայտարարությունները, որտեղ դրանք եղել են մի քանիսը, ոչ մեկը։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի վարչակարգի վերջին ամիսների, եթե վերջին ամիսների հայտարարությունները վերլուծենք, ապա ինչ վերաբերում է այդ հայտարարություններին, ապա կարող ենք ասել, որ դրանք կրում են բացահայտ ոչ միայն արդեն ռազմատենչ, այլ պատերազմին եւ միջազգային լայնածավալ ահաբեկչություններին միտված ուղղություն են որդեգրել այդ հայտարարությունները, եւ Ադրբեջանը բացառապես չի թաքցնում իր հայահալած քաղաքականության ողջ ծավալը, որն իրապես ահռելի է։ Իրենց սեփական հասարակությանը փորձում են համոզել նրան, որ իրենք պետք է վերադառնան արևմտյան Ադրբեջան։ Ադրբեջան պետության ղեկավարը, նորից եմ շեշտում, ոչ թե տարբեր, չի գիտեմ, ՀԿ-ներ, տարատեսակ կազմակերպություններ կամ հանրային գործիչներ, պետության ղեկավարը կանգնում է մեր երկրի սահմանների, ցույց է տալիս մեր երկրի ուղղությամբ ձերքերով մատնանշում ինչ-որ տարածքներ, եւ ասում է, որ լրագրողներին կոչ եմ անում հայկական տեղանուններ չօգտագործել եւ խոսել ճիշտ բառապաշարով, ինչ Վարդենիսի մասին է խոսքը, Բասարքեչար, ինչ Երասխի մասին է խոսքը, Արազդայան, պատմական ադրբեջանական հողերը ինչպես եք ներկայացնում ինչ որ կեղծ տեղանուններով։ Այսինքն քաղաքակրթության բնորաններից մեկի, Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ, ոչ թե բացահայտ, ավելի քան բացահայտ եւ ուղիղ սպառնալիքներ են հնչեցվում, եւ այդ սպառնալիքներին զուգահեռ Ադրբեջանը իրապես անտանելի մեծ ու արագ տեմպերով զինվում է։ Այսինքն եթե համադրենք այս երկու
բաղադրիչները եւ Ալիևի հայտարարությունները առայն թե այսօր Երակով հանդիպմանը եւ թե դրա եւ թե նախորդային ու ընդհանրապես վերջին 1-2 շաբաթվա ընթացքում առայն որ իրենք մոտ են խաղաղությանը, ապա պիտի վերադառնամ իմ մի մտքին, որ մի քամ արտաբերել եմ տարբեր առիթներով, Ալիևի խոսքերն ու գործերը պետք է միմյանցից բաղդատել, որովհետև Ալիևը հաճախ միջազգային հանրության, այսպես ասած, աչքը շոյելու համար անում է մի հայտարարություն, բայց երկրի ներսում հասարակության համար հաղթանակի կամ եկեք կոչենք ռազմական ժամանակավոր հաջողության էйֆորիան պահպանելու, հասարակությանը իր իշխանությունը արհավետ դարձնելու համար նոր պատերազմներին պատրաստելու համար չի թաքցնում իր մտքերը եւ չի խնայում որևէ ռեսուրս ու ջանք ու եռան։ Սա շատ կարեւոր է, այսինքն Ալիևը կարող է հայտարարել ինչ որ մի բան, գիտեք ինչ, Թալիաթ Փաշան էլ Գրիգոր Զոհրաբին համբուրում էր սպանելուց առաջ։ Այսինքն մենք շատ լավ ենք ճանաչում մեր ճշնամուն եւ այսօր ճշնամին ոչ նայում է մեր տանը, նորից եմ ասում, պետության ղեկավարը սա շատ կարեւոր է։ Սա ամենակարևորն է, որ պետության ղեկավարը հայտարարում է, որ իրենց համար օրակարգային հարց է Արևմտյան Ադրբեջան վերադառնալը։ Եվ ես բազմիցս նշել եմ, այս եզրույթների կիրառումը Արևմտյան Ադրբեջան, Արևմտյան Զանգեզուր, Զանգեզուրի միջանցք եւ այլ տերմիններ, սրանք արդեն իսկ ահաբեկչական տերմիններ են, որովհետեւ նախադրյալ են հետագա միջազգային ահաբեկչությունների համար։ Լավ, այդ համատեքստում ինչով են պայմանավորված ձևակերպումները, որ պատմական հնարավորություն է ստեղծվել, ավելի մոտ ենք խաղաղությանը, քան երբևէ, այսինքն ադրբեջանական կողմի այս որակումները, այս ձևակերպումները ենթադրում են Հայաստանի Հանրապետության տարբեր տարածաշրջանների, մարզերի, շրջանների օկուպացիա, որը իրենց ենթադրելու է Ադրբեջանի համար պատմական, չգիտեմ, ինչ-որ խաղաղության հասնելու, այսպես ասենք, ավարտ։ Տեսեք, Ալիևը մի փոքր հեռվից կամ ան շատ պարտքեր ունի մարելու։ Ում տարածաշրջանային որոշ գերտերությունների։ Եվ այդ պարտքերը մեղմ ասած չեն մարվում միայն գումարով։ Այն ռազմական ժամանակավոր հաջողությունը, որ Ադրբեջանն ունի, դրա համար պարտք է մի քանի տարածաշրջանային պետությունների եւ առաջին հերթին իհարկե Թուրքիային, մեկ այլ պետության նաեւ, որ հիմա ինքն է պատերազմի մեջ ավելի հարավում գտնվող, չեն դադարում, տեսեք, չեն դադարում սպառազինության մատակարարումները Ադրբեջան այն պարագայում, որ երկու երկրներն էլ մատնանշած ունեն բավական լուրջ խնդիրներ իրենց սահմանին, Թուրքիան, որը գուցե ակտիվ ռազմական գործողությունների մեջ չէ, բայց Իրաքում հանդիպումները ցույց են տալիս, որ մտահոգություններն առնվազն ահագնանում են կապված քրդերի հարցի հետ եւ այլն։ Ադրբեջանի ահաբեկչական ղեկավարությունը, եթե նույնիսկ հիմա գիտակցում է, որ մեծ էսկալացիան իրենց համար էլ է ռիսկ, ի վերջո միջազգայինորեն ճանաչված պետության սահմանների վրա հարձակում է, այնպես չի, որ ուղղակի մի բաժակ ջուր խմելու պես պետք է սկսել գործողություն եւ դա պիտի միջազգային հանրությունը ուղղակի հանդուրժի եւ անցնեն առաջ։ Սա առաջինը, իհարկե չմոռանանք այն մասին, որ ուժն է ծնում իրավունք եւ միջազգային հանրությունը պետք եղած ժամանակ իհարկե լռում է եւ լռելու է, եւ Արցախում երեխաներ ու կանայք են մորթվում, բնականաբար լուր են շատերը, բայց ամեն դեպքում, եթե նույնիսկ իրենք դա գիտակցում են եւ կարծում են որոշակի ադեկվատության չափաբաժին դեռևս ունեն կամ առնվազն իրենց թուրք խորհրդատուները, բայց արդեն իրենք չեն, որ պետք է շատ բաներ, շատ հանգամանքներ իրենց արտաքին քաղաքական ցանկ կապված, որովհետև Թուրքիան եւ նույնիսկ եմ ասում այլ պետություններ եւս հսկայական արդեն իսկ գործոն են իրենց արտաքին քաղաքականության վարման հարցերում, նույնիսկ ռազմական, որովհետև այսօր իրենք չեն էլ թաքցնում ադրբեջանական անվտանգային համակարգը,
Գնալով եւ արագ տեմպերով նմանվում է թուրքականին, առավել մի բան շեշտեմ, որ եւ որ նույնիսկ երեւի առավել կարեւոր է, ադրվել թուրքերը եւ թուրք ռազմական գործիչները պաշտոններ են ստանում Ադրբեջանում եւ բարձր շատ բարձր պաշտոններ ու ընդհանուր միասնական կառավարման ռեժիմի են անցնում, այսինքն սա եւս մեկ անգամ հավաստում է ասածս առայն, որ օրինակ հական ֆիդանը, որ հայտարարում է Զանգեզուրի միջանցքը պետք է բացվի, Ադրբեջանը գուցե գիտակցում է ռիսկերը կամ մեծ ռիսկերը Վաբանկ գնալու եւ իրապես ծայրահեղ հետևանքները սեփական հասարակության համար, չնայած հասարակությունը մեղմ ասած չի հետաքրքրում իրենց, բայց իրեն գուցե չուզենալով էլ գնան դրան։ Ինչ վերաբերում է գաղափարական կողմին, ապա եկեք հիշենք մի դրվագ ընդամենը, երբ Չավուշօղլուն ավեկչական խմբավորում Գորշ Գայլերի նշաններ անամուծույց տալիս հայ ցուցարարներին, եկեք հիշենք Սաֆարովի եւ հիմա արդեն այլոց հերոսացումները, այլ մարդասպանների հերոսացումներն Ադրբեջանում, եւ Ալիևի մեկ հայտարարությունը ուզում հիշեցնել. Մենք հպարտ ենք նրանով, որ մեր սերունդը մեծանում է թշնամու նկատմամբ ատելությամբ։ Սրանք բոլորը իհարկե պանթուրքիզմի անկյունաքարը, պանթուրքիզմի հիմնաքարը հանդիսացող հայատյացության կարևորագույն տարրերն են, որոնց հավատարիմ են մեր թշնամիները, եւ հետեւապես այն բոլոր հայտարարները, որոնք այսօր կարծես թե խաղաղության մասին են, դրանք վստահ եմ կեղծիք են եւ պետք է մեր հասարակությունը գիտակցի, որ ամեն օրյա ու ամեն րոպեվա աշխատանք պետք է տարվի նոր էսկալացիաներին դիմագրավելու եւ նոր մարտահրավերները պատվով ընդունելու, այլ ոչ թե մտածելու, որ Ադրբեջանը խաղաղասեր է դարձել, դա աբսուրդ է։ Լավ, տեսեք, կա խաղաղության պայմանագրի գործընթաց, որը տեղից չի շարժվում, կա սահմանազատման գործընթաց, որտեղ եւս Ադրբեջանը հրաժարվում է ընդունել այն իրավական հիմքերը, որը առաջարկում է Հայաստանը, ներկայացնում է առնվազն 4 գյուղերի պահանջ, ներկայացնում է այսպես կոչված միջանցքի պահանջ, եւ նաեւ փորձագետներ ասում են, որ ռազմական գործողություններով ինչ-ինչ հարցեր լուծելու ռիսկը էլի բավականին շարունակում է մնալ արդի։ Այս համատեքստում Հայաստանի Հանրապետությունը ձեզ համար նկատելի է, փորձում է այս պրոցեսները զսպել այլ գործիքակազմ, այսպես ասենք, կիրառելով։ Տեսեք, երկու կարևոր կետ կշեշտեմ, սահմանազատման վերաբերյալ եւ վերջին օրերին տեղի ունեցող իրադարձությունների, մասնարարպես այս խոսակցությունները, որ կան անկլավների, էքսկլավների վերաբերյալ։ Նայեք, Ադրբեջանը պաշտոնապես, այսինքն հայտարարում է, որ պաշտոնական մակարդակում, որ եթե իրենց բոլոր պահանջները իրագործվեն, ապա միայն այդ պարագայում կարող է կնքվել խաղաղության պայմանագիրը, որոնք են իրենց պահանջները։ Հայաստանի զինվաճուժերի նկատմամբ վերահսկողություն, որտեղ որ իրենք կանգ են առել, այդտեղից դուրս չեն գալիս, իրենք համարում են, որ գրաված տարածք չկա Հայաստանի Հանրապետությունում, օկուպացված տարածք չկա, այնինչ շուրջ 240 կիլոմետր գուցե մի փոքր պակաս, պետք է իրենք կարողան, Ալիևը ասում կամ մեծ Ստեփանակերտում Արցախի վերջնական օկուպացիայից հետո հայտարարեց, որ իրենք ձեռնարկել են գործողություններ եւ այդ գործողությունների արդյունքում այսօր վերահսկում են Հայաստանի տարածք, այսինքն ինքը ընդունում է, որ ինքն է սկսել ռազմական ագրեսիա, ինչը եւս մեկ անգամ փաստում է, որ միջազգային իրավական նորմերի կոպտագույն խախտումները այլևս անհետաքրքիր են Ադրբեջանի համար։ Ինչ վերաբերում է կոնկրետ այս համանդատմանը եւ անկլավներին, տեսեք, անկլավներին հասնելու համար կա, այսինքն եթե անկլավները հանձնվում են, պետք է փոխանակվի Արտաշենի հետ։ Պետության ղեկավարը, Տշնամի պետության ղեկավարը հայտարարում է, որ իրենք ոչինչ առնվազն փոխանակելու մտադիր չեն, սա մեկ, եւ երկրորդը պետք է առաջին հերթին խոսվի նրա մասին, որ 100 հազարավոր ադրբեջանցիներ, թիվն էլ չի նշվում հստակ, 100 հազարավոր ադրբեջանցիներ պետք է վերադառնան Հայաստան, այս պահին ներսում ունենան միջազգային
միջազգային անվտանգային երաշխիքներ։ Սա դնենք մի կողմ, այսինքն արդեն իսկ մի աղետալի երևույթ, եւ երկրորդը հասնելու համար այդ տարածքներին անհրաժեշտ է ճանապարհ, այսինքն կամ պետք է միջազգային սերվիտուտ սահմանվի, որի համաձայն Հայաստանի յուրիսդիկցիան կգործի մինչև սահման եւ մինչև սահման տարածքներում, այսինքն անկլավից մինչև Ադրբեջանի սահման, եւ Ադրբեջանը մեր յուրիսդիկցիայի ներքո կանցնի, այսինքն կլինեն անձնագրային կետեր, անցագրային կետեր, ստուգման կետեր եւ այլն։ Եվ երկրորդ տարբերակը, ինչ պահանջում է Ադրբեջանը եւ ինչ պահանջելու է, որպեսզի դա հանձնվեն այլ տարածքներ եւս, որովհետեւ ռազմատենչ չասենք, կատարյալ հայահալած, հա, արդեն մի քանի միայն այս խոսակցության շրջանակներում երևի 10-ից ավելի հստակ փաստարկներ բերեցի առայն, որ Ադրբեջանի քաղաքականությունն այսօր տոտալ հայահալած ու հակահայկական է, եւ հիմնասյուն է, նույնիսկ Ալիևի ընտրաշավն է հայատյատության հիմքով կառուցված, ինչի մասին է խոսքը։ Իրենք պահանջելու են ոչ թե միջազգային սերվիտուտի համաձայն ճանապարհ, այլ հավելյալ տարածքներ, որովհետեւ իրենք կարողանան հասնել այդ տարածքներին։ Հետևաբար սա նշանակում է ռազմավարական մի շարք կարևորագույն բարձունքների եւ ճանապարհների վերահսկողություն ճշնամու կողմից, նաեւ ջրային պաշարների, ջրային կարևորագույն ռեսուրսներին էլ ավելի մոտեցում, եւ դրան զուգահեռ խոսք անգամ նորից եմ ասում, չի գնում նրա մասին, որ պետք է նույն կարգավիճակն ունենա Արցախը։ Հետևաբար սա ճշնամու հերթական դեռ եւս շեշտում եմ քաղաքական սադրանքն է, որը ինչպես փորձեց ցույց տալիս, ոչ թե ունի միտում իրագործվելու իրենց կողմից, այլ ուղղակի քաղաքական սադրանք են սկսում, եւ հետո դա իրագործվում է ռազմական ագրեսիայի։ Մի օրինակ բերեմ, տեսեք, երբեք Ալիևը կամ իջ վարչակարգի ներկայացուցիչները 30 տարվա ընթացքում չեն ասել, որ Արցախում կան ԱՀԲ-կիչներ։ Միշտ ասվել է հայկական բանակ։ Արիուտես 22-21-22 թվականներին սկսեցին խոսել այն մասին, որ կա ԱՀԲ-ճության վտանգ։ Այն բaragan, որ արդեն բանակն էլ կիսա կազմալուծված էր եւ հիմնապես խաղաբնակչություններ, այսինքն նույնիսկ նմանվել էր ուղղակի ինչ-որ զինված ջոկատի պաշտպանության բանակը 20 թվականից հետո։ Հիմա էլ սադրանքներ են իրականացնում Հայաստանի սահմաններին, եւ ռազմական փորձագետներ կան Ադրբեջանում, նաեւ պետական հայրեր, որոնք հայտարարում են, որ մեր սահմաններին կա ԱՀԲ-ճության վտանգ, այսինքն հող են նախապատրաստում հստակ նրա, որ մոտ ապագայում օրից մի օր, մոտ ապագայում, որ ասում, դա բարձրացած չի նույնիսկ այս տարի լինի, հնարավոր է 1-2 տարի հետո, հայտարարեն, որ Հայաստանը պատրաստում է ԱՀԲ-ճություն, որ մեր սահմաններին կա ԱՀԲ-ճության վտանգ, եւ մենք պետք է կատարենք հակահաբեկչական գործողություն։ Նույնիսկ մեր կազմակերպության վերաբերյալ ԵՀՍ-ի կազմակերպության ադրբեջաների կենտրոն, որ խոսում են, կամ ՎՈՄԱ-ի դիգրամեր ջոկատի, արդեն սկսել են անվանել հաբեկչական կազմակերպություններ։ Այսինքն սա մի ընդհանուր process է, որը տանում է իրապես շատ ծանր ուղղությամբ, որին մեր հասարակությունը պետք է պատրաստ լինի, այսինքն այսօր պետք է մենք քաջ գիտակցենք, որ բոլոր այն սին փուչ հայտարարությունները, որոնք լսում ենք Ադրբեջանից, թեկուզ եւ պաշտոնատար անձանց շուրթերից են հնչում, որ խաղաղությանը մոտ են եւ այլն, իրենց խաղաղությունը հայի ու Հայաստանի չլինելն է, իսկ դա չթույլ տալը մեր սուրբ պարտականությունը, կարող եմ այսքան ասել։ Այլ բարերով ասած, առայժմ մեզ խաղաղության պայմանագիր չի սպառնում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի ադրբեջանագետ Արամ Փոլադյանի հետ։